Ինչպես եք գնահատում այն փաստը, որ այսօր փաստորեն այց չեղավ այստեղ Սադարապատի ուսման շատ ուրախ եմ, շատ ուրախ եմ, ուրախ չեմ, ուրախ եմ։ Ինչու՞ չեք ապ, ինչ եք կարծում վարչապետի ուսման թե վախեցած է, վախենում է, վախենում է։ Իրենք են սկսել, մենք չենք սկսել։ Իրենց իշխանության գալուցի վեր սկսել են։ Ես պիտի ձեզ հիշեցնեմ, Նոր Հայաստան, Նոր Հայրապետ շարժում։ Իրենք ասում են, մենք կապ չունենք, դա ասելով չի, ասելով չի, ասելով չի։ Շատ պարզ էր, այն ժամանակ էլ էր պարզ, որ իրենց կազմակերպածն է, իրենց տրտածն է, բայց որ վեհարանը գրավում էին, դիվանատունը գրավում էին, պետությունը չէր կարողանում քայլեր ձեռնարկել։ Բայց դրանից հետո վեհապար Հայրապետը հանդիպել են, մենք միշտ էլ տրամադիր ենք եղել, շատ լավ չի եղել, իրենց կողմից երբեք լավ չի եղել։ Ամեն առաջին հանդիպմանը նա ասել է, որ եկեղեցին չպետք է հզորանա, որովհետև պետությունը կթուլանա եկեղեցու հզորացման դեպքում։ Հիմարություն։ Հիմարություն կադարյալի մարդ։ Այսպես պաշտոնավարման մեկնարկից հետո։ Հենց առաջին հանդիպմանը այդ հայտարարությունը արել է։ Իհարկե ունի, խո իրա ինքը պիտի որոշի։ Ուզի չուզի պիտի, հիմա էլ կասի։ Խզումը եղել է իրենց կողմից, որովհետև իրենք բոլոր տեսակի հարցերով սկսեցին խոչընդոտել եկեղեցու, հենց հայ եկեղեցու պատմության առարգայի հանումով, մնացած բոլոր հարցերում եկեղեցուն աչքաթող անելով, արարողակարգային հարցերից նույնիսկ դուրս մղելով, վերջում հեռուստատեսությունը փակելով, որ մեկն ասեմ, զորն ասեմ կամ զորն խոստովանի, զորն ասեմ կամ զորն խոստովանի։ Սա բորբոքված ուղեղի արդահայտություն է, ոչ բան չի, անմտություն է ասել է, բայց այդ անմտությունը դարձրել է պետական քաղաքականություն։ Դա անմտություն է, հզոր եկեղեցին չի խանգարում հզոր պետականությանը, մեր եկեղեցին այսօր էլ հզոր է, և հզոր է ոչ միայն Հայաստանում, այլև Հայաստանից դուրս։